Բարգավաճ Հայաստանի պաշտոնական լեզուն փոխվում է ըստ սեզոնի։ Մի օր խոսում է սոցիալական արդարությունից, մյուս օրը՝ ազգային արժեքներից, հետո՝ անվտանգությունից, հետո՝ բիզնեսից։ Բայց իրական ծրագիրը երևում է կրկնվող պատկերում։ Հայաստանի ներսում հովանավորչություն, բարեգործական քաղաքականություն, մարզային կախվածություն, մեդիա վերահսկողություն և ուժեղ մարդու կերպար։ Հայաստանից դուրս՝ Եդինայա Ռոսիայի կապեր, եվրասիական ինտեգրում, ՀԱՊԿ-ի կարոտախտ, հակաարևմտյան ուղերձներ և պնդում, որ միայն Մոսկվան կարող է ապահովել գոյատևումը։ Սա ժամանակակից պետություն կառուցելու ծրագիր չէ, սա կախվածություն է, ներքին և արտաքին։ Ընտրողը կախված է բարերարից, կուսակցությունը կախված է օլիգարխից։ Երկրին ասում են՝ կախված եղեք Ռուսաստանից։ Ամեն մակարդակում կրկնվում է նույն տրամաբանությունը. մի վստահեք ինստիտուտներին, վստահեք հովանավորին։ Մի կառուցեք կարողություն, սպասեք ուժեղ մարդուն։ Մի դիվերսիֆիկացրեք անվտանգությունը, վերադարձեք Մոսկվա։ Ահա ինչու 2026-ի ընտրությունը միայն Ծառուկյանի անձնական վերադարձի մասին չէ։ Դա այն մասին է, թե արդյոք Հայաստանը նորից ընդունում է հին օպերացիոն համակարգը։ Նույն համակարգը, որը խառնում էր բիզնեսը և քաղաքականությունը։ Նույն համակարգը, որը ընտրողներին դիտարկում էր որպես կառավարելի խմբեր։ Նույն համակարգը, որը ռուսական կախվածությունը